Թեհրանում համալսարան ընդունվելու համար ապագա ինժեներ Ռոդրիգ Մանգասարյանը անելիքներ շատ ունի, սակայն Հայաստանում Օլիմպիադայի մասնակցելուց հրաժարվել չի կարողացել։ Ճիշտ է, այնպես չի պատրաստվել, ինչպես կուզեր, սակայն հույս ունի Ստեփանյան դպրոցում ստացած մաթեմատիկական գիտելիքները բավականին շատ են։ Երևանում է երկրորդ օրը ու հասցրել է ծաղկաձորնուցի սեռնակաբերդը, նույնիսկ Երևանի բոլոր թանգարանները տեսնել։ Հենց այսքան, որ եկել եմ, շփվել եմ, ստեղ մասնակցում եմ նոր իմ համահայկական ուրիշ հայերին տեսնում եմ, հենց այդ ինքը մատ տանելա ինձ համար հաշիվելու։ Բնագիտական համահայկական օլիմպիադա կազմակերպելու խնդրանքով հանրապետության նախագահին դիմել էր հայագիտական օլիմպիադայի մասնակիցներից մեկը։ Միտքն արդեն իրականություն է, ջահավարվում է, խորհրդանիշը դահլիճ բերվում։ Բնագիտական առարկաների իմացությամբ մեկ շաբաթ կմրցեն Հայաստանի, Արցախի ու Սփյուռքի երիտասարդներ։ Կրթության և գիտության նախարար Արմեն Աշոտյանին միջազգային օլիմպիադաներում մեր աշակերտների հաղթանակները ապագայի նոր ծրագրերի հույս են տալիս։ Ես վստահ եմ, որ սա մի մեծ նոր գործընթացի սկիզբն է, որը բերելու է նոր կրթական համահայկական ավանդույթի ձևավորմանը։ Վստահ եմ, որ երկու տարին մեկ անցկացվելիք այս համահայկական բնագիտական փառատոնները գնալով կընդլայնեն իրենց առարկայացանկը։ Բնագիտական առարկաների համահայկական օլիմպիադայի բացման արարողությանը Արտյոմ Պոսյանը եկել է իր բոլոր մեդալներով, վերջին բրոնզե մեդալը Արգենտինայում կայացած միջազգային օլիմպիադայից է։ Պետք է ունենաս պոտենցիալ, պետք է լավ ուսուցիչ ունենաս և ինքդ քեզ վրա աշխատես։ Ապագա մաթեմատիկոսի համար հաջողության գաղտնիքը ևս մաթեմատիկական բանաձևերով է։ Թվերի աշխարհում իր նախընտրած բնագավառն արդեն ընտրել է։ Երկրաչափության մեջ հայտնագործություններ վստահ է անելու է։ Որքանով է երիտասարդի համար շահավետ մասնագիտությունը, դեռ չի մտածում, կարևորն այժմ արդեն ստացած բավականին շատ մրցանակների թիվը ավելացնելն է։ Աննա Դավթյան, Վահե Հովսեփյան, Երկիրն այսօր։